ևս մի կարևոր հարց էլի կտեվի քննարկումը, Սևան ազգային պարկի ռեկրեացիոն գոտում հանրային լողափերի ստեղծման մասին հարցը զեկուցող շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյան, համեցեք պարոն Սիմիդյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, մեզարգու պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Սևան ազգային պարկի ռեկրեացիոն գոտում հանրային լողափերի ստեղծման մասին կառավարության որոշման նախագիծը, իրավական ակտի ընդունումը Սևան ազգային պարկի տարածքում հանրության բոլոր շերտերի համար հասանելի հանգստի հնարավորության ձևավորումն է։ Թույլ տվեք տեղեկացնել, որ նախկինում կառավարության տարբեր որոշումներով արդեն ձևավորվել է 8 հանրային լողապ, որոնցից 7 մրցույթային կարգով արդեն ունի սպասարկող կազմակերպություն, նրանցից 3-ը արդեն գործում են, 4-ը աշխատանքներ են կատարվում և հուսանք նաև 2-ը նրանցից այս տարի կհասցնենք և քաղաքացիներին ծառայություններ կմատուցեն, ևս 4-ը այս կառավարության որոշմամբ հիմնում ենք։ Թույլ տվեք նաև ասել, որ հանրային լողապներում քաղաքացիների համար գործում են անվճար ծառայություններ, իհարկե նաև սպասարկող ընկերությունների կողմից կլինեն վճարովի ծառայություններ։ Թույլ տվեք ավելացնել, որ նաև ունենք ձևավորած այնպիսի ստանդարտներ, որ քաղաքացիների հանգիստ տարածքներում պատշաճ լինի, ծխել չի կարելի, բարձր երաժշտություն չի կարելի, ավելի ճիշտ երաժշտությունը մի կետից է լինելու, ալկոհոլը, թույլ ալկոհոլային խմիչքներ է թույլատրվում, և այսպիսի ստանդարտներ ունենք, որ մեր քաղաքացիները հանրային հանգստի այդ հատվածներում կարողանան մեկը մյուսին չխանգարել և իրանց հանգիստը ճիշտ կազմակերպել։ Երևի այսքանը, եթե հարցեր կան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այս հարցը նրա մասին է, համեն դեպս իմ անձնական փորձը, թե երբեմն պարզ հարցերը ինչքան դժվար է լուծել։ Դուք գիտեք, որ Հայաստանում բավականին երկար ժամանակ գործում են հանրային լողափներ, որը կարևոր որոշում է, և ես մի քանի անգամ անձամբ փորձել եմ այցելել և տեսնել, ինչ է կատարվում այնտեղ։ Եվ գիտեք, որ տրամաբանությունը հետևյալն է, որ հանրային լողափը ինչ-որ մի տարած, որտեղ բացարձակապես ամեն ինչ անվճար է։ Եվ օրինակ ես փորձել եմ բացել դուռ, և այդ բռնակը մնացել է ձեռքումս։ Սանիտարական վատ վիճակ, կոտրված նստարաններ, աղբի կուտակումներ, էլ չասեմ սանհանգույցի վիճակի մասին կարող եք պատկերացում կազմել։ Հիմա ես ինչ հանձնարարական եմ տվել, ես ասել եմ, որ մենք մրցույթով պետք է հանրային լողափներ ստեղծենք և մրցույթով տանք կառավարման, որը պետք է լինի կառավարման էությունը, որ այն բոլոր կամ հիմնական բաները, որ քաղաքացին կարող էր առանց որևէ վճարման անել, եթե այդ հանրային լողափի կառավարող ընկերությունը այնտեղ ներկա չլիներ, այդ նույն բաները պետք է քաղաքացուն հասանելի լինեն մատչելի կերպով։ Այսինքն, օրինակ, ցանկացած քաղաքացի կարող է գնալ այդ ափին, նստել և ամբողջ օրը անցկացնել այնտեղ, իր հետ ընդ որում բերել ուտելիք, իր հետ բերել իրեն անհրաժեշտ պիտույքներ օգտագործել և թողել գնալ, և իրեն ոչ ոչ մի բան պետք է չասել, և ինքն էլ, եթե չի ուզում ոչ մեկին չնկատել, պետք է չնկատի։ Բայց մյուս կողմից, եթե քաղաքացին ուզում է օգտվել որոշակի ծառայություններից, պետք է այդ ծառայություններից վճարի և օգտվի։ Եվ սա ինչի համար արվում, արվում է, որպեսզի մասնավոր հատվածը շահագրգռություն ունենա ներդրումներ անել պատշաճ վիճակի բերել տարածքը և սպասարկում իրականացնել, որի արդյունքում կստեղծվի անհրաժեշտ միջավայր պատշաճ հանգիստ անցկացնելու համար։
Հիմա այստեղ մեր որոշման մեջ առավոտ նախարարի հետ քննարկում ենք ունեցել, ես որոշակի խնդիր եմ տեսնում, որ մենք հիմա կարող ենք նորից գայթակղության տվել, որ ասել այս անվճարային, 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 անվճարա, իսկ հետո երբ որ գնանք տեսնենք տեղում ինչ է կատարվել, կտեսնենք, որ այո, անվճարա, բայց չի բացվում, չի աշխատում, չի գործում, կեղտոտա, աղբի մեջ է եւ այլն եւ այլն։ Հիմա ես առաջարկում եմ հետեւյալ եւ ասել եմ, հանձնարարել եմ նախարարին, այս որոշման ընդունման տրամաբանությունը որոշակի փոխենք։ Մենք այն ծառայությունները, որոնց մի մասը ենթադրում ենք, որ պետք է լրիվ անվճար լինի, թող լրիվ անվճար լինի, բայց ծառայությունների մի մասը որոշակի վճարի հնարավորություն ստեղծենք։ Որտեվ փորձը ցույց է տալիս, որ հազար ներողություն այս թեմային անդրադառնալու համար, բայց անվճար սանհանգույցը ինքը երբեք նորմալ վիճակում չի լինելու։ Պետք չի ասել, որ պետք է սանհանգույցը անվճար լինի, թող լինի պատշաճ էժան, սիմվոլիկ կամ մի քիչ սիմվոլիկից ավել վճարով։